Եթերում տեսլականն է, բարև ձեզ։ Ալիևը հստակ որոշում ունի։ Առաջիկայում գնալ ագրեսիայի անկախ նրանից, թե որքան նոր զիջումներ կկորզի Հայաստանից։ Այս եւ այլ կարևոր թեմաների շուրջ այսօր խոսելու եմ պատմական գիտությունների տեխնացու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Նա եկել է որպեսզի բացի փակագծերը։ Իրենք ոչ թե գայլեր են, գորշ գայլեր, այլ կեղտոտ շակալներ են ուղղակի։ Ինչպես է Իրանը հանդուրժելու այդ Ալիևի սպառնալիքների միջանցքի մասով, որը կոնկրետ վնասելու է Իրանին։ Իրենք չեն հանգստանա, մինչև նրանց չհանգստացնես։ Ինչ էլ պայմանագիր մենք կնքենք, Ադրբեջանին դա չի կանգնեցնի, միայն հայոց բռունցքը կարող է նրան կանգնեցնել։ Իրանը ատամները սրեց։ Իլհամ Ալիևը հանգիստ քնել չի կարող։ Իրան ոչ ոք չի ասում, չի հակադարձում, այ ոչխար։ Դու կնքել ես ռազմավարական գործընկերության մասին այդպես կոչված Շուշիի դաշնագիրը ՆԱՏՕ-ի երկրի Թուրքիայի հետ։ Դա գրգռում է Մոսկվային եւ ամեն ինչ անելու է Ալիևին գործի դնելով նոր պատերազմ հրահրել։ Կիղտոտ բիձանացիստը կասեի ես, որը արդեն մարազմի գրկում է։ ԱՄՆ-ում ամենաբարձր մակարդակով դիտարկվում է հնարավորություն Ադրբեջան մատակարարել ինքնաթիռներ։ Հստակ պատասխան եք, Ադրբեջանի մահախոսականը երբ է լինելու։ Ադրբեջանի մահախոսականը կլինի։ Նրանք մահն են տենչում մեր ժողովրդին ու պետականությանը։ Հաղթանակ մեզ եւ մահ մեր թշնամիներին։ Բարև ձեզ, պարոն Այվազյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք եւ այսօր այստեղ եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Այվազյան, շատ է խոսվում, շատ է արծարծվում հայ-ամերիկյան ռազմավարական գործընկերային փաստաթղթի ստորագրման մասին։ Մի մասը ասում է, որ դա փաստաթուղթ է ոչնչի մասին, մի մասն էլ ասում է, որ սա փաստաթուղթ է Հայաստանի փրկության, որ Ամերիկան Հայաստանին ամեն ինչով օգնելու է, սկսած Ադրբեջանի ռազմածավալ եւ վայրենատենչ հայակործան սպառնալիքների դեմ։ Նախ հասկանանք, փաստաթուղթը, որ ստորագրվել է Հայաստանի եւ Ամերիկայի միջև, ռազմավարական տարը որքան է եւ այդ ռազմավարական գործոնը Հայաստանը պաշտպանելու որքանով է։ Ես այս հարցում ոչ այն տեսանկյունին կողմնակիցն եմ, առաջինը ձեր կողմից հնչեցված, որ դա փրկություն է, ոչ էլ այն տեսանկյունին, որ ոչինչ չի նշանակում դա։ Ճշմարտությունը այս պարագայում երևի թե մեջտեղն է գտնվում։ Այս պարագայում իհարկե ողջունելի է եւ անհրաժեշտ է այդպիսի գործողությունները, բայց մտածել, որ ամերիկացիք, չինացիք կամ էլ որևէ այլ մեկը կգա այդ տարածաշրջան եւ մեր փոխարեն մեր ազգային շահերը կպաշտպանի, մեղմ ասած միամիտություն է։ Ամերիկայի Միացյալ Նահանգները միշտ եւ ինչպես բոլոր ցանկացած երկիր հետևում է իր ազգային շահերին եւ այդ թվում այդ տարածաշրջանում մենք գիտենք, որ իշխանության վերադարձել է Տրամպը, բայց նաև պետք է հիշենք Տրամպի առաջին իշխանավարման ժամանակի հետ համընկել է Ադրբեջանի կողմից Հայաստանի ու Արցախի հանդեպ ագրեսիայի դրսևորումը։ Արդյոք մենք տեսել ենք այն ժամանակահատվածում համարժեք լինի դա եւ համաշխարհային հանրության ընդհանրապես եւ մասնավորապես Եվրոպայի, Ֆրանսիայի եւ այլն եւ ԱՄՆ-ի Միացյալ Նահանգների, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից համապատասխան միջամտություն։ Այո, եղել են ականջահաճո հայտարարություններ, գուցե եւ հասցեական հայտարարություններ, սակայն հասցեական հողի վրա որևէ օգնություն չի եղել եւ ինչպես լկտի բռնապետ Արունարբու Իլհամ Ալիևն է ասում, ինչքան ուզում եք ստորագրեք, ուզում եք հետ ստորագրեք, նույն ինքը Ֆրանսիայի մասով է ասել։ Ոչ ոք ձեր փոխարեն այստեղ չի պատերազմելու, ոչ ոք։ Դուք մենակ մեր դեմ եք մնում, ասելով մենք, ինքը նաև նկատի ունեն նաև Թուրքիան։ Հետաքրքիր է, որ բռնապետ Ալիևը նացիստը
կիղտոտ բիձանացիս տկասեի ես, որը արդեն մարազմի գրկում է գտնվում վաղուց եւ իրեն երազների տղայի մաչոյի տեղ այրան դրը ասում է որ պետք է դիտորդները հետ քաշվեն Հայաստանի հետ սահմանից արդեն ինքը իբրև թե պիտի որոշի եվրոպական դիտորդները այնտեղ լինեն թե չլինեն արի ուտես վայ ինքը նկատեց որ ոչ թե եվրոպական առաքելություն է դա այքան որ կանադայի ներկայացուցիչները կան քանի որ կանադեն ապա դա նատոյի առաքելությունն է իրան ոչ ոք չի ասում չի հակադարձում այ ոչխար դուք ընկել ես ռազմավարական գործընկերության մասին այդպես կոչված Շուշիի դաշնագիրը ՆԱՏՕ-ի երկրի Թուրքիայի հետ, որը ուղղակիորեն, փաստացիորեն ՆԱՏՕ-ի երկրորդ բանակն է թվականակով եւ ՆԱՏՕ-ական արևմտյան շահերի անցկացնողը այդ տարածաշրջանում ուղղակի իրեն ՆԱՏՕ-ի կողմից պատվիրակեր են լիազորությունները հովանու ներքո վերցնել հարավային Կովկասը Եվ ուրեմն նրանք սեփական աչքում ադրբեջանցի թուրքերը գերանը չնկատելով ուրիշի աչքում փոշ են նկատում դա ահավորության լկտիության ահավոր մակարդակ է դա ծնել է անպատժելիությունը նրանց անպատժելիությունը այն որ ինքը հանգիստորեն սպառնում է հայկական պետականությանը եւ մեզնից յուրաքանչյուրին հաշվի հարդարով ուղղակի սպանել այն որ ինքը պահանջում է հայկական կողմից համագործակցել ճակերտավոր ադրբեջանական արդարադատության հետ որ արտահանձնվեն մեր հերոսները իբրև թե կրվող մարտիկները իբրև թե ադրբեջանցիների նկատմամբ ցեղասպանություն իրագործելու համար այն էժանագին քաղաքական բեմադրված շոուն որը այս օրերին Բաքվում է կատարվում կապված Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարության դատավարության հետ կապված Ադրբեջանը որևէ լիազորություն չունի դատել այդ մարդկանց ուրիշ երկրի ղեկավարությանը դատելու ադրբեջանական դատարանը իրավունք չունի եթե առաջին հերթին ով պետք է նաև ադրբեջանական եւ միջազգային դատարանի մարդկության դեմ կատարած հանցագործությունների համար ով պետք է կանգնի դա Իլհամ Ալիևն է ինքը պետք է կանգնի պատասխանի իրեն կողմից կատարված հանցագործությունների համար եւ այս պարագայում եւս մեկ անգամ ասեմ որ փաստացիորեն Ադրբեջանը վերածվեց նատոյական բազայի իրեն ռազմական ենթակառուցվածքները այդքան են ինտեգրված Թուրքիայի հետ որ կարելի է ասել որ դա մեկ ազգ է եւ մեկ պետություն արդեն եւ այլևս որին բաժանում է իրենց կողմից ձևակերպված անիծյալ հայկական սեպը նրանք ջանք ու երան չեն խնայում որպեսզի ոչնչացնեն մեր պետականությունը որը ինչպես ասեց Ալիևը տարանջատում է բաժանում է թուրքական աշխարհը բացահայտորեն մենք պետք է դադարենք զուգահեռ իրականության մեջ ապրենք եւ արերեսվենք իրականության այո դաժան իրականության հետ որ պատերազմը եւ պատերազմի վտանգը չի դադարել գոյություն ունենալուց Ալիևը դրա մասին կոնկրետ որպես գործողությունների ծրագրի մասին է խոսում եւ հայտարարում է դրա մասին Մենք պետք է դրան բավականաչափ լուրջ վերաբերվենք եւ անշուշտ փորձենք ձեռք բերել նոր դաշնակիցներ, նորոգենք մեր հարաբերությունները այլ երկրների հետ, փորձենք մեր ռազմական բաղադրիչը, մեր պաշտպանության ռազմական բաղադրիչը զարգացնենք եւ իմանանք, որ վերջը ոչ Պարսկաստանն է մեզ փոխարեն կրվելու։ Մեր հաշվին կարող են պայմանավորվել Մեր շահերի հաշվին կարող են պայմանավորվել, բայց մեր փոխարեն մեր շահերը ոչ ոք չի պաշտպանելու։ Ոչ պարսիկները, ոչ ֆրանսիացիները, ոչ ամերիկացիները եւ ոչ էլ ռուսները։ Մենք պետք է մեր շահերը պաշտպանենք այդ տարածաշրջանում։ Ում հետ մեր շահերը համընկնում են փորձենք, նրանց հետ ընդհանուր լեզու գտնենք։ Վարենք նախաձեռնողական ագրեսիվ քաղաքականություն, հա? Կամ խարգելիչ գործողություններ անենք, ոչ թե պատասխանողի տերում լինենք, տարբեր ադրբեջանական բարբաջանքներին պատասխանենք միայն, այլ նախաձեռնությունը մեր ձեռքը վերցնենք։ Եվ ավելին, չխուսափենք երբեմն
համարժեք եւ լիարժեք պատասխան տալ հարևան նացիստական պետության ֆաշիստ ղեկավարին, որովհետեւ երբ որ մենք անգամ քարոզչական եւ բարապաշարի մակարդակով չենք պատասխանում ադրբեջանական կողմին, դա ադրբեջանցի թուրքերին ել ավելի գրգռում է դեպի նոր ռազմական արկածախնդրություն։ Դրանց մեր չպատասխանելը նրանք չեն դիտարկում որպես բարեկամքի դրսևորում, այլ որպես թուլության նշան են զգում այդպես, ընկալում թուլության նշան։ Իրենք միշտ իրենց պատկերացրել են գայլի ձևով, չէ, գորշ գայլեր եւ այլն։ Իրականության մեջ նրանք այդ ադրբեջանցի թուրք նացիստները նկատի ունեն, վերնախավը, Ադրբեջանի բազմազգ ժողովուրդը մեզ համար թշնամի չէ։ Մենք ու Ադրբեջանի բազմազգ ժողովուրդը ունենք ընդհանուր թշնամի եւ տարածաշրջանի խաղաղության թշնամին դա հենց Ադրբեջանում գործող նացիստական վարչակարգն է։ Եվ ուրեմն իրենք ոչ թե գայլեր են, գորշ գայլեր, այլ կեղտոտ շակալներ են ուղակի։ Դա են նրանք։ Եվ իրենց էության մեջ ոչ մի ազնիվ մղումները չեն ընկալվում, ընդամենը դա վերլուծվում է որպես թուլություն եւ գործողությունների, ագրեսիվ գործողությունների շարունակման հրավեր։ Իզուր չէ, որ նրանք փորձում են այսպես կոչված, իրենք Հայաստանի հետ սահմանը բացահայտորեն ու իրենց կեղտոտ լեզուն չի հոգնում պատտվել այդ բանաձևը օգտագործելով անընդհատ, Հայաստանի հետ սահմանը կոչում են պայմանական։ Այսինքն ոչ մի տարածքային ամբողջականությունը նրանք չեն ճանաչում Հայաստանի Հանրապետության, ավելին չեն էլ պատրաստում ճանաչել։ Իրենք իրենց հռչակել են ժամանակին եւ Բաքվի նահանգի, եւ Ելիզավետպոլի նահանգի այդ թվում նաեւ հիշում ենք, որ ներկայիս Տաուշը Ելիզավետպոլի նահանգի մեջ էր մտնում, այսինքն Զանգեզուրը նույնպես Ելիզավետպոլի նահանգի մեջ էր մտնում, Երևանի նահանգի մասերը, այսինքն Նախիջևանը, ներկայիս Հայաստանի հարավը, անգամ Ղարսի մարզը, իրենք տարածքային պահանջներ ունեն ընդհանուր միջև Բաթումի, ընդհանուր միջև Բաթում քաղաքը տարածքային պահանջներ ունեն։ Իրենք չեն հանգստանա, միջև նրանց չհանգստացնես։ Մեղմ ասած հայրական ապտակ չանցնես։ Ինչպես։ Իրենք միայն ուժի լեզուն են հասկանում, ինչպես։ Մենք պետք է լրջորեն պատրաստվենք հայ ժողովրդի մեծ հայրենական պատերազմին, որը սարերի ետևում չէ, որտեղ որ լուծվում է, որոշվում է մեր ազգի ու պետականության գոյության, չգոյության հարցը։ Դա է լուծվում հիմա։ Խաղասեղանի վրա դա է դրված։ Մեզնից յուրաքանչյուրի ճակատագիրը ու ապագա մեր պետականության։ Ոչ միայն բարեկեցության, լավ ապրելու տեղ կամ այլ հարցի, այլ գոյության ամբողջությամբ գոյության։ Մենք մեր աչքերի առջև տեսել ենք Արցախի պատմության, այս վերջին զարգացումները։ Բայց դրա այդ պատերազմը իրականության մեջ, Արցախյան պատերազմը, Արցախի մասին չէր։ Այդ պատերազմը Զանգեզուրի համար էր։ Օկուպացնելով Արցախը, ժամանակավորապես օկուպացնելով Արցախը, նրանք չեն հասել իրենց բաղձալի երազանքին ուղիղ կապ ունենալ Թուրքիայի հետ, ուղիղ ցամաքային կապ, ինչին նրանք չեն հասել։ Զանգեզուրի Միջանցքի մասին իրենք երբեք հետ չեն կանգնելու։ Այդ իրենց արևելյան պոչ խաղացնելու քաղաքականությունն էր, որ նրանք ասում էին, որ իբրև թե այո, Զանգեզուրի հարցը իրենց համար արդեն արդիական չի, Պարսկաստանի միջով է ճանապարհ կառուցելու։ Ոչ, միջայտել ունեին Պարսկաստանով ճանապարհ դեպի Նախիջևան։ Եվ երբեք իրենք չեն հետ կանգնի այն մտքից, որ ուղիղ կապ ունենան։ Եվ ընկալում են, որ ամենաթույլ կետը դա հայկական Զանգեզուրն է, հայկական պետականությունը։ Այդուամենայնիվ Պարսկաստանը իրենց համար չնայած ագրեսիայի, հետագա ագրեսիայի նաև ծրագրեր են
ունեն ծրագրեր Պարսկաստանի նկատմամբ, Պարսկաստանի բաժանման նկատմամբ, Պարսկաստանի հյուսիսային տարածքները բռնակցելու Ադրբեջանին ու Թուրքիային նկատմամբ ունեն այդպիսի ծրագրեր, սակայն ամենամոտակա իրենց համար որոշված ամենաթույլ օղակը Հայաստանի Հանրապետությունն է։ Նրանք ջանք ու երանք չեն խնայում թունավորելու հայկական ներքաղաքական մթնոլորտը, եւ դա անում են նպատակաուղղված եւ շարունակակար։ Դա անում են։ Մենք պահի լրջությունը եւ վտանգի մեծությունը չենք զգում իսկական, չենք ընկալում դա։ Դա պետք է առաջին հերթին համապատասխան պատասխանատու մարմինները ընկալել, թե ինչքան մեծ վտանգ է։ Այդպես որ իհարկե անհրաժեշտ է զարգացնել հարաբերությունները եւ Եվրոմիության հետ, եւ ԱՄՆ-ի հետ, բայց միշտ հիշենք, որ հույսը դնել կարելի է միայն սեփական ուժերի վրա։ Ոչ ոք այդ աշխարհում քեզ չի հարգի, եթե դու ինքդ քեզ չես հարգում ու քո պետական ու ազգային շահերը չես հարգում, ոչ ոք չի հարգի։ Պարոն Այվազյան, մեր հայրենակիցներին շատերին հետաքրքրում է նաև հայ-ամերիկյան այդ ռազմավարական գործընկերային փաստաթղթի էության մեկ այլ գործոն, որ հարցս ուղիղ ձևակերպեմ ձեզ։ Այդ փաստաթուղթը արդյոք հակազդելու մեխանիզմ է Ադրբեջանի ռազմական ագրեսիան։ Ձեր ուղիղ հարցին ես կպատասխանեմ հետևյալ կերպ։ Դա որոշ եւ որոշակի չափով զսպող գործոն կարող է լինել, զսպող որոշ հակից ժամանակահատվածին, սակայն եթե ուղիղ հարցին ուղիղ պատասխան եք ուզում ստանալ, պատասխանս ոչ։ Ավելի մանրամասնեմ, եթե Ադրբեջանը որոշի լայնածավալ պատերազմ հայտարարել Հայաստանին եւ ագրեսիվ գործողություններով ռազմական գործողություններ կատարել Հայաստանի դեմ, հայ-ամերիկյան փաստաթուղթը լինելու է պատնեշ կամ լինելու է մեխանիզմ, որով կկասեցնի Ադրբեջանի Ալիևի այդ պատերազմը։ Նախ այստեղ մի փոքր շտկում եմ ուզում մտցնել, Ադրբեջանը արդեն դա որոշեց պատերազմ հրահրել Հայաստանի։ Նախորդ տարի վերջանում էր Ալիևի հերթական սպառնալիքների նոր տարվա ուղերձը ինքը սկսեց եւ վերջացեց հայերին սպառնալով։ Նոր տարում արդեն 2025 թվականին նոր տարին նույնպես սպառնալիքի շարանով սկսեց ինքը։ Այդպես որ մենք պետք է արձանագրենք հետեւյալը։ Արձանագրում ենք, որ Ադրբեջանը արդեն այն ռելսերի վրա է կանգնած պատերազմի եւ անշուշտ ինչ էլ պայմանագիր մենք կնքենք, Ադրբեջանին դա չի կանգնեցնի, միայն հայոց բռունցքը կարող է նրան կանգնեցնել, սթափեցնող, չի կանգնեցնի, երբ որ եւ եթե Ադրբեջանը իրեն համար զգա պատեհ արիթը ունենա, հարմար պահը, որ սա դա Ադրբեջանը անպայման կիրականացնի։ Ես չեմ ուզում հորիտես լինել, եւ մեծ պատերազմ պետք չէ, սակայն ցավոք սրտի ներկայիս Ադրբեջանի մոտեցմամբ այն անխուսափելի է, վաղ թե ուշ։ Ցանկացած զիջումներով դու կարող ես միայն շատ չին ժամանակահատվածում ժամանակ շահել նախքան պատերազմի բռնկումը։ Հետո պատերազմը ըստ էության չի ավարտվել, որպեսզի սկսվի։ Այսինքն կարելի է ձեր խոսքից եզրակացնել, որ եթե Ադրբեջանը պատերազմ սկսի Հայաստանի դեմ, հայ-ամերիկյան այդ փաստաթուղթը որևէ կասեցնող եւ զսպող գործոն չի կարող լինել։ Ոչ միայն այս փաստաթուղթը չի լինելու, ոչ մի փաստաթուղթը չի լինելու։ Մենք տեսել ենք, չէ՞, մենք ոնց որ ֆորմալորեն մասնակցում ենք, չէ՞, ՕԴԿԲ-ի ասածին։ Հիմա ինչ են մեզ ամենաբարձր մակարդակով ասում, ինչ են հնչեցնում, ասում են, բայց գիտեք, դելիմիտացիա, դիմարկացիա չի անցել այդ սահմանը, ինչպես մենք տեսնենք մտել են հայկական տարածք, թե չեն մտել, այս ինչ խոսույթ է ընդհանրապես, այս ինչ հայտարարություններ են, ինչ է նշանակում դելիմիտացիա չի անցել, մենք չգիտենք որն է հայկական տարածքը, իսկ դուք բոլորի հետ դելիմիտացիա արդեն արել եք,
Կամ էլ Ուկրաինայի հետ ունեցել եք սահման։ Հիմա շատ եք հարգում Ուկրաինայի տարածքային ամբողջականությունը։ Պարոն Այվազյան, մենք ականատես եղանք, թե հայ-ամերիկյան այդ փաստաթուղթը ինչպես ստորագրվեց։ Ամերիկայի նախագահ Ջո Բայդենին ընդամենը մի քանի օր էր մնացել պաշտոնավարման, եւ այդ վերջին զարկերակի վրա ստորագրվեց այդ փաստաթուղթը։ Նաեւ շատ են հնչեցնում այն տեսակետը, որ Թրամփի վարչակազմի օրոք այդ փաստաթուղթը կարող է պարզապես մնալ թղթի վրա եւ այնինչ իրենից ներկայացնում է այդ փաստաթուղթը, դա էլ լիովին չիրականացնի եւ չծառայի բուն ենթատեքստին։ Տեսեք, մեծ պոմպայով ստորագրվեց այդ փաստաթուղթը, չէ՞։ Պետք հարտուղարի ներկայությամբ, գրկահարնություններով եւ այլն։ Մի քանի օր անց ինչին ականատես ենք մենք ականատես ենք արտգործ նախարարների մակարդակով հայկական կողմից եւ ռուսական կողմից հանդիպմանը բարձր մակարդակով ինչ ենք մենք անում մենք պետք է լինենք հասկանալի մեր բոլոր գործընկերների համար վստահելի գործընկեր բայց ըստ էության ոչ հյուսիսում, ոչ հարավում, ոչ արևմուտքում, ոչ արևելքում, տենց էլ չեն կարող հասկանալ, թե մեր քաղաքական վեկտորը ուր է ուղված։ Չի կարող 360 տարվա մեջ այդքան փոխվել կարծիքը ամեն օր։ Չի կարող, պետք է կոնկրետ գիծ հետապնդել, որպեսզի հասկանալի լինես եւ քո քաղաքացիների համար, եւ շուրջ բոլորի համար, հարևանների, բարեկամների, գործընկերների, մենք պետք է կողնորոշվենք, որպեսզի կառուցենք կայուն հարաբերությունները, որդեգրենք համապատասխան մոտեցումները։ Ինչից ելնելով մենք Հունգարիայի հետ վերականգնել ենք դիվանագիտական հարաբերություններ։ Ինչա փոխվել, ասենք թե, որ Հունգարիան Հայաստանին չին հատկացումը փաստացիորեն արգելափակել է Եվրամիությունում։ Միջև նույն հատկացումը չհատկացվի Ադրբեջանի համար։ Մենք տեսնում ենք Վիկտոր Օրբանի մասնակցությունը Շուշիում եւ տարբեր ադրբեջանական միջոցառումներին ժամանակ։ Ընդ որում չգիտես ով է Օրբանին ինչ որ խորհուրդ տվել, որ թուրքական աշխարհի հետ հունգարացիները ինչ կապ ունեն ընդհանրապես, այդ ընդհանրապես ցնդաբանության մի ոլորտից է։ Հունգարիան, Բուլղարիան ինչ կապ ունի ներկայիս Հունգարիան եւ Բուլղարիան կոնկրետ։ Այո, տարբեր ցեղեր, տարբեր ազգային ենթաազգային այդ խմբեր հունգարացիների գուցե ինչ որ կապ ունեն ծագումը նրանց։ Կամ էլ Բուլղարիայի մասին եթե խոսում ենք, սլավոնական հիմա բուլղարները սլավոն են, չեն խոսում ժամանակին, հա։ Ով է նրանց անունը տվել, բայց այդուամենայնիվ ինչ կապ ունի դա թուրքական աշխարհի հետ։ Ինչ կապ ունի։ Մենք հարաբերությունները Հունգարիայի հետ ինչի ենք վերականգնել, որ շարունակում է Հունգարիան նույն Հայաստանի դեմ ոչ մեղմ ասած ոչ բարեկամական քաղաքականություն բարել։ Պարոն Այվազյան, վերջին շրջանում կարծես թե ինչ որ ձևով լարվել են Իրանի հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Իրանի Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի գերագույն հրամանատար գեներալ-մայոր Հոսեյն Սալամին հայտարարեց, որ Իրանի զինված ուժերը լիովին պատրաստ են պաշտպանել երկիրը խոշոր մարտերի եւ երկարաժամկետ հակամարտությունների դեպքում։ Սա կոնկրետ մեսիջ էր ոչ միայն Իսրայելին, այլ նաև Ադրբեջանին, տարածք, որտեղ տեղակայված են իսրայելական ռազմաբազաները։ Եվ հավելել է. տարիներ շարունակ մենք պատրաստվել ենք լայնածավալ մարտերի եւ նույնիսկ երկարատև առճակատումների աշխարհի մեծ տերությունների եւ նրանց տարածաշրջանային դրածոների հետ։ Ում նկատի ուներ այդ տարածաշրջանային դրածո ասելով եւ հավելել է. ամեն օր մեր երկրի բոլոր մարզերում հրթիռների եւ հրթիռային համակարգերի թիվն ավելանում է, նշել է գեներալը։ Հավելելով նորից, որ իրանական հրթիռները օրեցօր կատարելագործվում են իրենց որակով, քանակով եւ արտաքին տեսքով։ Մենք շատ լավ գիտենք, որ տարիներ առաջ էլ, ընդամենը կարծում եմ 2 տարի առաջ, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը
հայտարարեց, որ Զանգեզուրի միջանցքի հարցով խնդիրը Հայաստանի հետ չէ, այլ Իրանի հետ է։ Այլ կերպ ասած, երկու մուսուլմանական երկրների խնդիր է։ Այն փաստը, որ Իրանը այդ հարցով այդպիսի դիրքորոշում ունի, վրդովեցնում է եւ Ադրբեջանին եւ Թուրքիային։ Իր խոսքում նշեց Էրդողանը։ Ինչ է ստացվում։ Հիմա Զանգեզուրի միջանցք, տարածաշրջան Սյունիք, Իրանը տարիներ շարունակ հայտարարում են նաև, որ տարածաշրջանում որևէ սահմանային փոփոխություն չի հանդուրժելու։ Այդուհանդերձ, ինչ է սպասվում մեր թեժացած այդ հատվածին։ Տեսեք, ասել է մի բան է, այլ գործերը ուրիշ բան է։ Շատերը եւ արևելյան դիվանագիտությունը այդպեսի բան է նախատեսում։ Ասում են մի բան, մտածում են մի այլ բան, գործադրում են, իրականացնում են լրիվ երրորդ ինչ-որ բան։ Պարզ է, որ այս պարագայում տարածաշրջանում դրածոների մասին եթե խոսք է գնում, առաջին հերթին իհարկե դա Ադրբեջանի մասին է խոսքը, եւ Արցախի Ադրբեջանի կողմից Արցախի հայկական հանրապետության ժամանակավորապես օկուպացված տարածքները անդեմ Իրանի ցածկադաշտ պլացդարմ դարձնելու հարց է, միջազգային ահաբեկիչների բում սարքելու գործ է, այնտեղ դա փաստ է, բայց նաև որ ասում եք նկատի ունի դրածո Ադրբեջանին ում դրածո նկատի ունի Իսրայել, Թուրքիա, Արևմուտք, Իսրայել, Թուրքիա, ԱՄՆ, Ռուսաստան, եթե խոսում ենք Ռուսաստանի մասով, ապա պետք է հիշենք, որ բոլորովին վերջերս Պարսկաստանի ղեկավար ռազմավարական համագործակցության մասին Ռուսաստանի Դաշնության հետ պայմանագիր են կնքել։ Ռազմական ենթատեքստը չի հնչեցվում ինչի մասին է խոսքը, սակայն դա եղել է։ Իսկ ինչ վերաբերում է Պարսկաստանին ու Ռուսաստանին եւ այլն, մենք տեսել ենք, օրինակի համար, իրենց մերձավոր դաշնակից Ասադի ռեժիմը ինչպես տապալվեց մի քանի օրվա ընթացքում։ Տեսեք, Ռուսաստանի հետ Պարսկաստանը վերջերս բոլորովին կնքեց այդ ռազմավարական պայմանագիրը։ Մենք գիտենք նաև, որ այդ նույն Ռուսաստանը ընդամենը մի քանի տարի առաջ Ադրբեջանի հետ դարձավ ռազմավարական բարեկամ։ Այդ նույն Ադրբեջանի, որը պահանջում է Զանգեզուրի միջանցքը, որի դեմ է Իրանը։ Եվ այն նույն Իրանը, որը տարածքում սահմանային փոփոխություններ չի հանդուրժում։ Ինչ է ստացվում։ Սա ինչ եռանկյունի է։ Ես եւս մեկ անգամ ձեզ ասեմ, հնարավորություն կա։ Մենք չպետք է խաբվենք, ինքնախաբեությամբ զբաղվենք ու երազանքների գիրկում ապրենք։ Միշտ հավանականություն կա, արկա է, որ մեր թիկունքում մեր շահերի հաշվին իրենց մեջ կարող են ընդհանուր լեզու գտնել։ Պարսկաստանի դիրքերը հիմա Արցախի ժամանակավորապես անկումից հետո Պարսկաստանի դիրքերը տարածաշրջանում եւ անվտանգային առումով բավականաչափ թուլացան։ Այնինչ գեներալները հակառակն են պնդում ու ասում են, որ իրենք նորագույն տեխնիկայով են վերազինված, զորավարժություններ են անում, ավելի մեծ քանակությամբ եւ ավելի բարձրակարգ եւ խոցելու ունակությամբ ավելի շատ հրթիռներ ունեն, կործանիչներ ունեն։ Մենք պետք է նայենք եւ դա ցուցադրում են բացի։ Մենք պետք է նայենք նաեւ դինամիկային, թե ինչքան ինքնաթիռներ են մեկնում, ասենք թե Իսրայելից դեպի Բաքու։ Ավելին, մեզ հետ կնքելով ռազմավարական, ինչ-որ պայմանագիր, ասած, իրականության մեջ դա պայմանագիր չէ, իմիջիայլոց ԱՄՆ-ի հետ ինչ-որ կնքել ենք։ Միևնույն ժամանակ ԱՄՆ-ում ամենաբարձր մակարդակով դիտարկվում է հնարավորություն Ադրբեջան մատակարարել ինքնաթիռներ, որոնք կարող են նաև զենքի փոխադրման որպես միջոց հանդիսանալ։ Ռազմական ինքնաթիռներ։ Ոչ, ռազմական չէ, բեռնատար կարելի ասել։ Դիտարկում է այդպիսի հնարավորությունը մատակարարել Ադրբեջանին դա։ Մեզ հետ նրանք խոսքերի մակարդակով այո, որոշակի բան են ստորագրել եւ ճիշտ եք նկատել դիպուկ Բայդենի հերացող ադմինիստրացիա, փաստացիորեն վարչակարգը։
կարելի է ասած կաղող բադի վարչակարգը։ Բայդենի նկատի։ Այո։ Ըստ էության, ինքը արդեն այդ երկու նամակը գրեց, թողելով Թրամփին եւ այլն։ Փաստացիորեն դա ԱՄՆ-ի համար հասկացեք, այս պարագայում տեսնում ենք, ԱՄՆ-ն հիմա տենչում է իրեն ղեկավարի շուրթերով Գրինլանդիային, տենչում է Պանամայի ջրանցքին, օրինակի համար, ասում է, որ Կանադան պետք է միանա եւ այլն։ Պանդորայի արկղը բացված է այլևս։ Դրա համար չպետք է թերագնահատել այն հնարավորությունը, որ Ադրբեջանը զուր չի, ես ասում եմ, ստեղծել է, այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի վտարանդի կառավարությունը եւ այլն։ Իրենք կարող են փորձեն զավթել այդ տարածքը եւ այնտեղ հանրակրվեյով ճակերտավոր միացնեն այդ տարածքը Ադրբեջանին։ Իսկ Հայաստանին ճնշել, որ ճանաչի փոփոխությունները։ Փորձել կարող են դա անել, բայց արդյոք դա իրականություն կդառնա թե ոչ, տարբեր հանգամանքներից է կախված։ Առաջին հերթին նաև մեր դիմադրողականությունից, դիմադրողականության հնարավորությունից արդյոք այն արկա է։ Արդյոք մեզ համար դա մեր տարածքային ամբողջականությունը պահպանելը առաջնահերթություն է։ Արդյոք մենք պետք է դրան ուշադրություն դարձնենք։ Ինչ վերաբերում է Պարսկաստանին, այո, Պարսկաստանը մեծ վտանգի առջև է կանգնած եւ ոչ ոքի համար գաղտնիք չի առավելապաշտական եւ տարածքային պահանջները թուրք-ադրբեջանական տանդեմին Պարսկաստանի հյուսիսին առնվազն թուրքաբնակ տարածաշրջանին նկատմամբ իրենց սադրիչ գործողությունները, որոնք կատարում են տարիների ընթացքում, լրտեսական ցանցը, որոնք խաղարկում են Պարսկաստանի հյուսիսում, քարոզչությունը, թրքության քարոզչությունը այդ տարածաշրջանում, փորձելով հրահրել, գրգռել տեղի թուրքերին, ընդդեմ պետությանը, Պարսկաստանին եւ համոզել նրանց, որ ավելի հարեն թուրք-ադրբեջանական տանդեմին։ Այդ ուղղությամբ իրենք աշխատանքը տանում են, այդ ուղղությամբ նաև նեցուկ է նրանց հրեական պետությունը։ Նեցուկ է, որ չի թաքցնում իրեն նպատակը, թույլաtsնել որպես պոտենցիալ վտանգ, թույլաtsնել եւ ոչնչացնել Պարսկաստանը, այն տեսքով ինչ որ Պարսկաստանը հիմա գոյություն ունի։ Եվ երբ որ ասում են, դե ես եւս մեկ անգամ ասում եմ, մենք պետք է շարունակենք մեր խաղը խաղալ։ Իրենք իրենց վրեժխնդիր ծրագիրը Ադրբեջանը 30 տարի է պատրաստել, ռևանշիզմը իրենց, նացիստ ռևանշիստական ծրագրերը, որը փորձեց իրագործել։ Հրեաները վերադարձել են այդ տարածքները, որոնք հիմա Իսրայելն է զբաղեցնում, 2000 տարվա ընդմիջումից հետո պետություն են այնտեղ ստեղծել։ Իսկ մենք ինչու պետք է հաշտվենք այնի հետ, ինչի հետ չի կարելի հաշտվել, Արցախի օկուպացման հետ։ Ով ասեց, որ այդ էջը մեր պատմությամբ փակված է։ Դա այդ բանը փակված չէ, Արցախի հարցը փակված չէ։ Իլհամ Ալիևը հանգիստ քնել չի կարող։ Որովհետև դրա համար ձգտումա տենչումա, որ Մինսկի խումբը լուծարվի։ Մեկ էլ տեսար տարբեր շահերից ելնելով, ինչ որ ուժային կենտրոնները կարողանա երբևիցե փորձել անգամ առանց մեզ հարցնելու վերակենդանացնել Արցախի հարցը։ Իրենցից շահերից ելնելով, որպես ճնշման լծակ նաև Ադրբեջանի վրա, տարածաշրջանի վրա, երբ որ որոշ մարդիկ բարբաջում են, որոշ մտածողները ճակերտներով, որ մեր հյուսիսային հարևանին Միջանցք է պետք ցամաքային, որը պետք է կապի իրեն Իրանի հետ, նրանք նաև ծովային կապ ունեն Կասպից ծովով, եւ եթե ցամաքայինին, ապա Վրաստանը ու Հայաստանը դա ամենակարճ ճանապարհը չէ։ Կա ճանապարհ արդեն իսկ գործող ճանապարհ ներկայիս Ադրբեջանի տարածքով Դաղստան, Աստարա, ադրբեջանական Աստարա հարավ-արևելքում եւ իրանական, պարսկական Աստարա արդեն գործող Միջանցք կա հյուսիս-հարավ, օրինակի համար, որը նաեւ երկաթուղի է նախատեսում եւ ավտոտրանսպորտը։ Ինչի մասին է խոսքը։ Ինչ սպառնալիքները, ապա Ռուսաստանին պետք է Միջանցք։ Ունեք Միջանցք, վերցրեք տիրեք այդ Միջանցքին, իդեմս Ադրբեջանին։ Մեզ պետք է այդ հարցում հանգիստ թողնեն։ Մենք Միջանցք չենք, ոչ դալան ենք, մենք անկախ պետություն ենք, բոլորից անկախ, եւ պետք է առաջին հերթին մեզ վրա, մեր
ստեղծագործ ժողովրդի ներուժի վրա հույսը դնենք, մեր սփյուռքի վրա հույսը դնենք։ Եվ այո, ես դες ասեմ, ես բոլորովին չեմ կարծում, որ մենք ապրում ենք արևմտյան Հայաստանի երազանքով, դրա համար չկարողացանք կառուցել պետականությունը։ Կարողացանք կառուցել, չէ՞ որ մենք ունենք անկախ հայկական հանրապետություն։ Բոլորի կողմից ճանաչված, բացի տարածաշրջանային բաստարդ Պակիստանից, որը ընդհանրապես Հնդկաստանի բաստարդ է այդ առումով։ Անգամ Թուրքիան, անիցիալ Թուրքիան ճանաչում է Հայաստանի գոյությունը։ Այդուհանդերձ, պարոն Այվազյան, ինչպես է Իրանը հանդուրժելու այդ Ալիևի սպառնալիքների միջանցքի մասով, որը կոնկրետ վնասելու է Իրանին։ Մենք հասկացանք, որ Իրանը ատամները սրեց եւ հայտարարությամբ հանդես եկավ, եւ այդ հայտարարության մեջ նկատի ուներ նաեւ Ադրբեջանին եւ Ադրբեջանի հովանավորյալներին, Թուրքիա, Իսրայել։ Ինչպես է Իրանը պահվածքը դրսևորելու։ Դե ես ասում եմ, իրենց համար նույնպես գոյութենական խնդիր է թուրք-ադրբեջանական տանդեմի լիակատար հաղթանակ այդ տարածաշրջանում։ Իրենց ձեռք չի տալիս։ Իրենք բացել են հյուպատոսություն Զանգեզուրում, Սյունիքում եւ այլն։ Բայց դա բավական չէ։ Իրենք իրենց կողմից այն մեսեջներ են հղում, որ Հայաստանի հետ համագործակցություն ցանկացած, ասենք թե զինավարժություն, որը անընդհատ ադրբեջանական կողմը Թուրքիայի հետ անընդհատ զինավարժություններով զբաղված։ Եվ ուրեմն, բայց ասում են, ազդակը պետք է հայկական կողմից լինի։ Այսինքն, իրենք չեն պատրաստում, ասում են, եթե դուք մեզնից օգնություն չեք խնդրի, ապա մի ակնկալեք, որ մենք կմիջամտենք ինչ-որ բանում։ Եվ չեն էլ միջամտելու։ Դա իրավացի է։ Այն որ նրանք կարող իսկ ինչ հասկացա Պարսկաստանի, այսինքն միջամտությունը այդ տարածաշրջանում առանց մեր հրավերի մեզ հետ պայմանավորվածության ինչ կնշանակի պարսկական զորքերի հայտնվումը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում դա բռնազավթում չի նշանակի այսօր մեզ ինչն է խանգարում օրինակ մեր անվտանգային մակարդակը բարձրացնելու համար Իրանի հետ զորավարժություններ կազմակերպել։ Գիտեք, մի կողմից մենք հայտարարում ենք մեր հարաբերությունների աննախադեպ ջերմացման մասին արևմուտքի, հավաքական արևմուտքի հետ, մյուս կողմից գիտենք, որ Պարսկաստանը գտնվում է արևմտյան սանկցիաների ներքո։ Եվ ապա մենք չենք կարող մի կողմից եւս մեկ անգամ ասեմ, շատ մերձավոր հարաբերություններ կառուցել Պարսկաստանի հետ, լինելով այսպես ասենք արևմուտքի դաշնակից։ Ինչ վերաբերում է դրածոնների մասով, մեզ խանգարելու է ներողություն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ռազմավարական գործընկերային փաստաթուղթ ստորագրել, միևնույն ժամանակ էլ իրանական զորքերի հետ զորավարժություն անել կամ իրանական զորքերը տեղակայել Հայաստանի այն վայրերում, որոնք ել ավելի խոցելի են եւ ել ավելի թիրախային են Ադրբեջանի համար։ Ես ասեմ հետեւյալը դες այդ մասով Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում ինչ որ երրորդ երկրի զորքերի ներկայությունը կարծում եմ որ մեր երկրի պետական շահերից չի բխում այսքան ժամանակ որ ռուսական զորքերը Հայաստանում էին իսկ ինչքանով համադրելի են հա Պարսկաստանի հետ հարաբերությունները արևմուտքի հետ հարաբերությունների կոնտեքստում պետք է եզրակացնենք հետեւյալը Ես կարծում եմ, որ դա այդքան էլ համադրելի չէ, դա մանավանդ, որ Պարսկաստանը մի քանի անգամ եւ չեր հոգնում իրենց կոպիտ ասած մտահոգությունները հայտնել եվրոպական դիտորդական առաքելության հետ կապված Հայաստանում։ Այո, դա նրանց երրորդ կողմի ներկայացությունից եւ անուղղակիորեն երբ որ ասում են դրածոններ, նրանք կարող են նաեւ նկատի ունենալ ինչ որ չափով նաեւ ինչ որ չափով նաև ոչ միայն Ադրբեջանին դրածո, այլ նաև որոշակի հոսանքներ, որոշակի քաղաքական գծի, մոլի կողմնակիցների Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այո, Պարսկաստանը կարող է որպես ոչ բարեկամական գործողություններ դա դիտարկել հայկական կողմից։ Եվ ոչ միայն կարող է, այլ այդպես էլ դիտարկում է եւ ընկալում է, հենց այդպես։
Իսկ մենք եթե այսօրվա Պարսկաստանի համար որպես այդպեսին մենք հիմա ոչ այդքան բարեկամական երկիր ենք հաշվի առնելով ինչ կուրսի մասին մենք հայտարարում ենք, չնայած ասում եմ, անհասկանալի է ստացվում։ Մենք մեր պարտներների համար այդքան էլ հասկանալի չենք մեր քաղաքական վեկտորի, արտաքին քաղաքական վեկտորի։ Մենք պետք է նախ եւ առաջ ինքներս կողմնորոշենք այդ հարցում եւ վարենք համապատասխան կայուն գիծ այդ ուղղությամբ։ Ամեն դեպքում, եթե մենք այսօր Իրանի հետ համատեղ զորավարժություններ անենք ու դա անենք Սյունիքում, չեք կարծում, որ այդ գործոն ինչ որ ձևով կարող է զսպել Ալիևի զավթիչ ախորժակը։ Ես չեմ կարծում, որ դա Ալիևին կզսպի, բայց այն, որ մեզ օգտակար դա կարող է լինել, դրա մեջ չեմ կասկածում եւ պարտադիր չէ, որ հենց զինավարժությունները մենք Սյունիքում անցկացնենք, մենք կարող ենք նաեւ Պարսկաստանի հյուսիսում այդպիսի զինավարժություններ անցկացնել, ինչու՞ չէ։ Որտեղ Ատրապատականում, այո, ինչու՞ չէ։ Սահմանամերձ գոտում, որին էլի տենչում է Ադրբեջանը, այո, հենց այդպես, թող Ադրբեջանի իշխող ռեժիմը եւ նավթ եւ Թուրքիան նաեւ ոչ թե միայն այն կտրվածքով, որ Պարսկաստանը չի ցանկանում, որպեսզի փոփոխվի սահմանները այստեղ, այլ նաեւ Հայաստանը չի հանդուրժի ցանկացած տարածքային փոփոխությունները Պարսկաստանի առումով։ Մենք չպետք է հանդուրժենք Պարսկաստանի հյուսիսի նկատմամբ ադրբեջանական ռազմատենչ եւ արավելապաշտական ձգտումների իրականություն դառնալու հնարավորության հետ չպետք է հաշտվենք։ Այստեղ մեր շահերը համընկնում են, բայց ուղղակի դա եւս մեկ անգամ պահանջում է հմուտ դիվանագիտական մոտեցում, որ կարողանանք ոչ թե հակադրենք տարբեր ուժային բևերները, այլ համադրենք մեր շահերի հետ եւ ապացուցենք, ցույց տանք նրանց այդ ուժային կենտրոններին, որ մենք այլընտրանք չունենք այս հարցում կոնկրետ համագործակցել այս պետության եւ ուժի հետ։ Չնայած որ դուք ունեք խնդիրներ նրանց հետ, բայց մենք այս հարցում ունենք օրինական ընդհանուր շահերը։ Դա բխում է մեր պետական շահերից։ Այդպիսի մոտեցումը ես կարծում եմ ըմբռնում կգտնի եւ թե արևմուտքում, եթե արևելքում, հյուսիսում կամ էլ հարավում։ Կարծում եմ, բայց մենք դա պետք է հմուտ անենք։ Պարոն Այվազյան, դեպի արևմուտք գնալու ճանապարհին Հայաստանի ցանկացած, այսպես ասած, ձեռքբերում դա էական չի ինչ չափսով է լինում, նյարդայնացնում է ոչ միայն Բաքվին, ջղաձգում է ոչ միայն Բաքվին, այլ նաև Ռուսաստանին։ Դրա մասին են վկայում պաշտոնական Մոսկվայից արձագանքները եւ հասկանում ենք, թե ինչպես են յուրաքանչյուր նման փաստաթղթի ստորագրման կամ համաձայնագրի դեպքում Ռուսաստանը Բաքվի հետ սինխրոն հակազդում եւ վարկաբեկում յուրաքանչյուր քայլ Հայաստանի մասով, ինչ առնչվում է արևմուտքին։ Ինչ եք տեսնում, կա տեսակետ նաեւ, որ դա գրգռում է Մոսկվային եւ ամեն ինչ անելու է Ալիևին գործի դնելով նոր պատերազմ հրահրել։ Ըստ էության Ադրբեջանը խորապես թքած ունի Հայաստանի ու Արևմուտքի հարաբերությունների վրա։ Այդքանով որքանով ինքը ուղղակի հենց Ադրբեջանը շահարկում է այդ հարցը լինելով փաստացիորեն նատոյական երկրի ռազմաբազան, ինքը Ադրբեջանը նատոյական երկրի Թուրքիայի ռազմաբազա է։ Մենք չպետք է մոռանանք մեր աշխարհագրությունը։ Մեզնից արևմուտք գտնվում է ոչ թե բարեկամական Ֆրանսիան, այլ Թուրքիան, Թուրքական Հանրապետությունը, թշնամական Թուրքիան, որը անգամ ցեղասպան Թուրքիան, արյուննարբու։ Միջայլոց, դուք գիտեք, որ օրինակի համար երբ որ Թուրքիայում եւ Ադրբեջանում մարդուն ուզում են ցանկանում են վիրավորել խորապես, իրենք հայ են նրան անվանում։ Ամենահամարվում է այդ նացիզմը այդքան խորությամբ է հասել մտել հասարակության լայն շերտերը, որ հայ ասելը, մեկին անվանելը, դա ամենամեծ վիրավորանք է։ Անպատվաբեր է։ Դե օրինակի համար, երբ որ ես թուրք բառը լսում եմ, իմ մոտ ալերգիա է առաջանում։ Ուղղակի այդ բառը լսելով, իմ մոտ ալերգիա է։ Եվ ուրեմն կան մարդիկ ում համար օրինակի համար թուրք բառը լսելուց օրինակի համար նրանք չեն համարում որ դա վիրավորանք է բայց եւս մեկ անգամ ասում եմ կան մարդիկ այստեղ եւ դա
պաշտպանական նաև արձագանք է թուրք-ադրբեջանական մոտեցման այդ հարցում, այսինքն նրանք հայ անունը անգամ վիրավորական են համարում։ Իսկ կան մարդիկ իրոք, որոնք համարում են օրինակի համար ներկայիս իշխող ադրբեջանական ռեժիմը ֆաշիստական, իսկ թուրք բառը օրինակի համար այդ բառից ալերգիա ունեն։ Օրինակի համար, եւ մենք այդ հաշվի առնելով պետք է կառուցենք մեր հարաբերությունները չմոռանալով եւս մեկ անգամ ասեմ ձեզ, որ մեզնից արևմուտք գտնվում է Թուրքիա եւ որ ՆԱՏՕ-ի օպերատոր է տարածաշրջանում հենց Թուրքիան։ Կա տեսակետ, որ Ալիևին ղեկավարում է հիմնականում Պուտինը եւ Ռուսաստանը եւ Ալիևը Հայաստանի վրա հարձակվելու է անմիջապես Պուտինի թելադրանքով, այդպես է։ Ոչ, Ալիևը կհարձակվի Հայաստանի վրա սեփական կաշին ու իշխանությունը փրկելու համար։ Հենց դրա համար։ Դրանով է առաջնորդվում Ալիևը։ Այն հեքիաթները, հեքնաստատի հեքիաթները, որ կարող է Հայաստանը ու Ադրբեջանը բարշել այսպես կոչված ժողովրդավարության հիմքի վրա, ոչ եւ ոչ եւս մեկ անգամ։ Նրանք մահն են տենչում մեր ժողովրդին ու պետականությանը։ Թուրքիան լինի, Ռուսաստանը լինի, Մոնղոլիան լինի, Չինաստանը լինի, իրենց մոտ դա ծրագրային է, պետականության հիմքն է։ Ով է հրահանգներ տալիս Ալիևին այդպիսով։ Ալիևը փորձում է, ինչպես ասում են, շահագործել, շահարկել նաև այն հարցը Ռուսաստանի կատաղությունը, որի որոշ ներկայացուցիչները իրոք դիվանագիտական մեղմ ասած տոնը կորցնելով սպառնում են, որ Հայաստանի բնակչությունը, ստիպված կլինի գազ ձեռք բերել մի խորանարդ մետրի համար 1000 եվրոյի չափով, ինչպես Եվրոպայում։ Այդ էլ նույնպես սխալ մոտեցում է, սպառնալիքների լեզվով մեզ հետ խոսել պետք չէ։ Պուտինը հանդուրժելու է հայ-ամերիկյան ռազմավարական գործընկերային փաստաթուղթը։ Հայ-ամերիկյան ռազմավարական համագործակցության մասին թուղթը, ես ձեզ ասեցի, էական կշիռ եւ վտանգ Պուտինը հանդուրժելու է թե ոչ։ Ես կասեմ ձեզ հետեւյալը։ Լավրովը արդեն խոսեց։ Դե ես ասում եմ, դե Լավրովը հո իրեն գլխից չի խոսել, այսինքն իրենց դիրքորոշումը, այո, եւ ոչ միայն Լավրովը, նաեւ տարբեր մակարդակի չինովնիկները արտահայտել են իրենց դժգոհությունը առանց անգամ պահպանելով դիվանագիտական տոնը այս պարագայում։ Պարզ է, որ նրանց մեղմ ասած դա դուր չի գալիս։ Դա նորություն չէ։ Արդյոք մեզ համար չի պետք է լինի կարևոր դուր է գալիս դա Ռուսաստանի, թե ոչ։ Մեզ համար պիտի կարևոր լինի, թե արդյոք մեզ դա օգուտ է տալիս, թե ոչ։ Դա է կարևոր։ Այստեղից մեկ պարզ եզրակացություն։ Կարող է դա հայ-ամերիկյան փաստաթուղթը նոր պատերազմի ծուղակ եւ սկիզբ լինել։ Ինչու Ռուսաստանը դա հիմք ընդունի եւ Ալիևին, այսպես ասած, հրահանգ տա, որպեսզի հարձակվի Հայաստանի վրա։ Այդ ժամանակ Ռուսաստանը գա փրկի եւ դառնա հրեշտակ։ Հայ-ամերիկյան պայմանագիրը փաստաթուղթը չի կարող արիդ դառնալ Ադրբեջանի համար մեզ վրա հարձակվել։ Ադրբեջանը այսպես թե այնպես դա պլանավորում է, չի թաքցում։ Դա այս տարվա սկզբի Ալիևի ֆաշիզմի մասին սպառնալիքները, որ պետք է գան ոչնչացնեն հայկական պետականությունը, որ մենք պետք է մեր հիմնը փոխենք, օրենսդրությունը փոխենք, սահմանադրությունը փոխենք եւ մի շարք այլ աբսուրդային պահանջները։ Միթե դրա մասին չեն խոսում։ Միթե չի խոսում դրա մասին, որ Ադրբեջանը մենք չպետք է Օվկիանոսից այն կողմ կամ Կովկասի լեռնաշղթայից այն կողմ փնտրենք իրական, թե արհեստական օրեն ուժեր, որոնք շահագրգռված են, որ Ադրբեջանը մեզ վրա հարձակվի։ Դրա մեջ առաջին հերթին ինքը Ադրբեջանն է շահագրգռված։ Ադրբեջանը երբեք չի լինելու ըստ էության ժողովրդավարական երկիր, որովհետև դա Ադրբեջանի համար մահախոսական կլինի։ Այդ երկիրը ուղղակի բռնապետությամբ է միասնական պահվում։ Ինքը կբսկտվի, եթե Բրունսկը չլինի, եթե Ալիևի կոշիկը կամ մի այլ բռնապետի կոշիկը նրանց գլխի վրա չլինի, այդ երկիրը կդադարի գոյություն ունենալ այստեղ տարածաշրջանում, որպես միավոր քաղաքական, ուղղակի։ Հստակ պատասխան եք, Ադրբեջանի մահախոսականը երբ է լինելու։ Ադրբեջանի մահախոսականը կլինի, անպայման կլինի, երբ կլինի, դա կախված է
տարբեր աշխարհաքաղաքական զարգացումներին եւ նաեւ մեր կողմից կատարվող կամ չկատարվող աշխատանքի երևացող կամ չերևացող աշխատանքին, բայց մենք պետք է մի բան հասկանանք, մենք այլընտրանք չունենք, մենք պետք է պայքարենք մեր պետականության հարատևության համար, մեր պետականությունը մի քանի հազար տարի պատմություն ունի եւ տենց չի որ եկվոր թուրքերը պետք է շրջեն մեր պետականության եւ ժողովրդի պատմության վերջին էջը։ Ես համոզված եմ, որ մեր գործը արդար է, որ Հայաստանը ամեն ինչից վեր է, հաղթանակը անպայման մերը կլինի, հաղթանակ մեզ եւ մահ մեր թշնամիներին։ Ադրբեջանի մահախոսականն էլ մոտ է։ Անխուսափելի է եւ սարերի ետևում չէ։ Շնորհակալություն, պարոն Այվազյան, որ եկաք եւ ձեր տեսակետները ներկայացրեցիք։ Շնորհակալություն հրավերի համար։ Այսպիսին էր այսօրվա տեսլականը։ Զրուցում էի պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Գրիգորի Այվազյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, խաղաղություն եւ հաղթանակ հայոց աշխարհին։